Հարգելի հետևորդներ, նշեմ, որ այստեղ վեհափառ հայրապետն է։ Լրագրողն է, վեհափառը հարցերի չի պատասխանելու, հարցազրույց չի տալիս։ Խնդրում եմ։ Սպասեք, սպասեք։ Ժողովուրդ, մի րոպե։ Երեխեք, նենց որ կարողանա կանգնի գոնե։ Սրբոց նահատակաց նվիրական այս օրը մենք մեր եկեղեցականաց հետ աղոթք առ Աստված բարձրացրեցինք հայցով, որ Տերը իր շնորհը, սերը եւ խաղաղությունը հեղի մեր ժողովրդի կյանքին, որպեսզի ազգս հայոց սիրով միաբան, համերաշխ եւ ոգով աննկուն դիմագրավի իր կյանքի բոլոր փորձությունները եւ մեր հայրերի լույս պատվիրաններով ու պատգամներով կերտի իր բարեշեն, իր առաջընթաց ու հզոր կյանքը խաղաղության եւ անվտանգության պայմաններում։ Մեր հայցն ու աղոթքն ենք առ Աստված բարձրացնում, որ Տերը մշտապես օգնական ու պահապան լինի ազգիս հայոց, ի Հայաստան եւ ի Սփյուռս։ Աստված օրհնի մեզ ամենքիս։ Մասունքարյանը որ չի հրաժարվում։ Նիկոլ Փաշինյանը չի հրաժարվում եկեղեցին։ Մասունքարյանը որ Ճանապարհ բացեք, ճանապարհ բացեք։ Դուրս բերել Ժողովուրդ ջան, չի պատասխանել։ Հարցազրույց չենք տալիս։ Խնդրում եմ, չեմ ներում, բայց հիմա դուք Օրվա խորհրդի հետ կապված այդ գիրքը Մասունքարյանը որ դուրս էիք բերել, դա ինչի նշան էր, ինչու էիք որոշել հիմա հանեք, որտեղ անցած տարի կարծես թե չկար։ Ինչ նպատակ ուներ։ Դա գոնե կբացատրեք, հասկանանք ինչի մասին էր խոսքը։ Այդ հարցին կպատասխանի մեր լուսարարապետը այլ առիթով։ Վեհափառ տեր, Նիկոլ Փաշինյանը չի հրաժարվում եկեղեցի աղետակից։ Վեհափառ, ինչու եք խուսափում հարցերից։ Ասեք, վեհափառ տեր, ինչպես եք պատրաստում դիմակայել Փաշինյանի այս արշավանքներին։ Հեռու հետ կանգնեք, հետ կանգնեք։ Ես այլ առիթներով ասել եմ եւ նորից կրկնում եմ. մի խաթարեք օրվա խորհուրդը եւ մեր ապրումները այդ Բայց առիթով։ մենք երբեք ձեզ այլ խորհրդով չենք տեսնում։ Վեհափառ, գուցե մի օր ասուլիս կազմակերպեք, պատասխանեք, վերջը ձեզ մեղադրանքներ կան։ Բոլոր ձեր հարցերին պատասխանում ենք։ Ո՞ր հարցերին։ Վեհափառ տեր, Այսօր այդ օրը չի։ Ինչպես պիտի պատժվի Փաշինյանը այդ Իսկ անօրինության կարող է ձեզ հեռացնելու օրը լինի այդ օրը։ Նշեմ, որ վեհափառը հրաժարվեց այլ հարցերի պատասխանել, կարճ դիմեց ժողովրդին։ Նարեկին գոնե խոսում։ Հետ անցեք, հետ անցեք, հետ անցեք։ Մի րոպե, Ես հանգիստ եմ, հաշվի Ես էլ աշխատում Հետաքրքիր է, որ այս անգամ ոստիկանները փորձում էին վեհափառին պաշտպանել լրագրողներից։ Ես էլ շուտ ծլկեմ ու գնացի։ Всё, փակում ենք ժողովը։ Всё, փակում ենք։ Անցի։ Հանգիստ ունտե գրել էլի։